Բարև ձեզ եւ բարի գալուստ Արմքի Մռալիք ձերդ ինչպես միշտ ես մարմնում ենք շարունակում ենք խաղալ խաղեր iPad-ով այսօր մենք միասին խաղալու ենք մի հատ ահա որ շատ ներվայնացնող խաղ որի անունն է Will Hero ու հուսով եմ ճիշտ ճամ որ այս խաղը ձեր դուրը կգա ու եթե այս վիդեոյը դա հավաքենք 1500 լայք շատ շուտ նոր խաղ կխաղանք այնպես որ ճիշտ ճամ անպայման հենց հիմա լայքեք այս վիդեոն եկեք արագի մեջ հավաքենք 1500 լայք ու մեկ էլ բարձրնորդագրվեք ալիքին եթե առաջին անգամ եք ալիքում մեկ էլ ուզում եմ ձեզ հիշացնել իմ նոր ալիքի մասը որտեղ որ ես խաղում եմ iPad-ի խաղեր, սիրտեն կլինի Abyssania-ն, այնպես որ եթե չգիտեք թե ինչ կարելի է խաղալ iPad-ով կամ planchet-ով կամ հեռախոսով, մտեք այդ ալիք ու ընդեղ մենք լիքը խաղեր ենք խաղում, այնպես որ սիրտեն Abyssania-ն ամբողջովին բաժանորդագրվեք։ Իսկ մենք հիմա ժողովրդան եկեք անցնենք մեր խաղին, այս մեր խաղը ժողովրդան, ինքը միևնույն ժամանակ շատ հետաքրքիր է, շատ դժվար է ու ահավոր ներվայնացնող է, այնպես որ հիմա մենք պետք է փորձենք ինչքան հնարավոր է լավ խաղալ այս խաղը, որ կարողանանք գոնե մի երկու աշխարհ անցնենք, նո երկու աշխարհ անցնենք այստեղ մի քիչ հարաբերական ասած, որովհետև այստեղ հիմնականում ավելի շատ ամինչը կենտրոնացած է նոր ռեկորդներ խփելու վրա, բայց այնտեղ պետք է բան թագու հու փրկենք արքայդստերա ինչա, մի խոսքով պետք է փրկենք ինչ որ բան անենք, մի խոսքով հիմա այսը քաղանք, տենանք թե ինչա մեզ սպասում։ Ուրեմն ես աշկիս էլի մի քիչ ձենի չասնեմ, որովհետև ես ամեն անգամ շատ բարձր եմ դնում համ երկի ձենը, համ խաղի ձենը, լավ, ոբշեմ ոնց որ թե ամեն ինչ պատրաստ է, դեպես խաղականք համ տենց խաղանք, համ սենց, ինքը երկու ձևով է հարմարվում, բայց մենք այս քաղանք։ Ոբշեմ, ստեղ ինչ պետք է անենք, ստեղ մենք պետք է ուղակի սխմենք հիմա խաղերի մի 90%-ը բանա, ոնց որ սենց մի հատ ուղակի սխմելով խաղա, սենց սխմես ու վսյո։ Ու պետք է կրվենք այս օրկերի դեմ, այսի օրկա, հիմա սրան պետք է խփենք, գցենք կամ էլ պետք է փորձենք վարի տալ, ահա, տակ, սունդուկների միջից պետք է տարբեր զենքեր հանենք ու փորձենք այս օրկերին վարի տալ այդ զենքերով ու պետք է փորձենք այնպես անել ժողովրդան, որ հանկարծ այս օրկերը մեր վրա չթռնեն, որովհետև եթե հանկարծ իրանք թռնեն մեր վրա, մենք միանգամից կկրվենք ու մեզ կստիպեն խաղալ նորից, այնպես որ պետք է ամեն ճանենք, որ չկրվենք։ Մի խոսքով գնացինք, հիմա արդեն վсё, խաղը ոնց որ սկսվում է, Աբուչենյան վերջացել է, թազազենք տապոր, ամեն պերսոնաժ ստեղ ունենում է փաստորեն օրոր կամաց 4 տարբեր տեսակի զենք, կոնկրետ էս մեջ պերսոնաժը ինքը ինչ որ ասպետ է, ինչա չգիտեմ, առաջի զենքը իրանը թուրն է, երկրորդը ինչ որ սուրջ թերատի բանել, որոնք որ թրցնում է ինքը, գցում է, մի խոսքով էսա, այսինքն ինչ որ դանակներ է, հա, ավելի շատ, ու վերջի զենքը գրանատն է, հլը կփորձենք թազա պերսոնաժ բացենք, հլը տեսեք, ոյ, օպա, տեսեք ինչ եղավ ժողովուրդ ջան, հայ-հայա մնում ենք այն մի օրկի տակ, բայց բախներս բերեց, ահա, էլի այս ուրեմն բանից, ան ինչա, դանակից, ու դվայնոյ դարան մեր դանակները դզեց, տակ, պետք է զգուշ լինենք, որ չընկնենք, այս էլ է շատ դժվար տեղ, այս, օպա, միլնիցաները հայրեն ջրաղաց, հա, կարծեմ, հա, օպա, օպա, օրո, ենք է վարի գնացինք այս պայթյունի հետևանքով, համարյա ասել ենք այդ թագու մոտ է, չէ, արքայադս տեր, պրինցեսայի մոտ, բայց բախները չբերեց, ահա, այ հիմա մենք բոմբ ունենք, ժողովուրդ ջան, այս բոմբերը ուրեմն տրակում են փաստորեն, դզեց, պրոստը վատ է նա, որ հերվից չեն կարա մենք բոմբ գցենք, տակ, դիրժիշ պադալշը, ալա դե գնա է, իսկ ինչն եմ ասել, օպա, ահա, մի հատ է սունդուկ, այս սունդուկի միջից էլի բոմբ հանեցինք, օրո, լավա գոնե մեր բոմբերը ժողովուրդ ջան, մեզ վնաս չեն տալի, գոնե այդ առումով մեր բախտը բերել է, ահա, զգուշ կամաց, օրո, օրո, ես է մեծ օր կա, հա, փաստորեն, ահա, մեծ օրքի վրա բոմբ դրեցինք, փոքրը տրակա, բայց հեսա ոչինչ, մեծն է կտրակի, ահա, տակ, օ, դզեց, բան, փաստորեն, ահա, այսենց, այսենց, տակ, ստեղ էլի սունդուկ է, ինձ թվաց բոմբա, օրա տրայնոյի բոմբ ունգանք, ահա, համարյա ասել ենք, ժողովուրդ ջան, մի 120-130 ինստում է, որ կարենանք գնանք, տակ, այս թազա պրինց, ու այս պրինցեսկային կհասնենք, որի դեպ հասնենք այդ պրինցեսկային, ասես մի քիչ սպոյլեր անեմ, մեր հետ կդառնա նոր պերսոնաժը վազում, այսինքն այդ պրինցեսկան ասես ասած մեզի օգնական ուշ կլինի պետ, ասես ասած մեր հետևից կվազի, մեզ մի քիչ կօգնի, տակ էս եկեք բացենք, ու ստեղ ամենայն հավանականությամբ, լավ, հլը մի հատ եկեք ես կրեմ հատուկ, որ սունդուկը բացենք էլի, ամենայն հավանականությամբ թազա պերսոնաժ կլինի, հա, եկեք բացենք, ըհը, դրանք ունենակ թազա պերսոնաժ, թե չէ, պինգվին, դզեց,
Պինգվին չիկլես, պինգվին եկեք վերցնենք, իդեպ խաղի գույները մեկ-մեկ փոխվում, այդի ամենեն համանականությամբ կախված է նրանից, թե ուրեմն ինչ օրվա ինչ ժամ է, հա, մեր մոտ։ Պինգվինի սենց ասած գլխարկ դզեց։ Մի խոսքով հիմա գիշերով են խաղում, ոնց հասկացա, արդեն օպակամած, արդեն գիշերա ու ավելի վատ է տեսանելիությունը, ահա, այս պինգվինն է փաստորեն սենց դանակներ ունի։ Բայց սրա դանակները մի քիչ ուրիշ ձև են։ Հուսով եմ, սրա դանակները ավելի շատ ոնց որ ձնագնդի ելնեն, քան թե դանակ ժողովուրդ։ Բայց էլի լավ արագ գցում է դի, բավականին լավ է։ Так, այս պլատֆորմաներից պետք է զգուշ լինենք, դզեց լնեք իշ թույն ռակետա։ Այս սրա սուպեր զենքը ավելի լավն է, այսինքն 4 զենքը ավելի լավն է, քան թե բանին են մեր առաջվա պերսոնաժն է, որովհետև այն դրանը ուշ է տրակում։ Միտեպ, ստեղ սենց պարտալներ կան, բայց եկեք հենց որ այդ պարտալի մեջ չմտնենք, բայց շուտով ամենայն հավանականությամբ կգնանք, հա։ Так, այս ջրաղացներից ենք զգուշ մնում, ահա, որ լի շատ են օր այս ջրաղացները։ Так, կամած, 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 այս ջրաղացի ուրեմն սփրացող բաներին, որ հանկարծ կպնենք միամիտ, հոպա, մեր պերսոնաժը վարի կգնա, այնց որ պետք է ահա որ զգուշ լինենք, ստեղ մի քիչ սպասում ենք, ահա։ Так, թազա զենք ունեցանք, բայց այս զենքը ինձ ավելի շատ է դուր գալի, այնց որ այս սրանով ջոկեք, իրեքին միանգամից վարի տվեցինք, հլը ստեղ քանի հոգով են։ Օպա։ Օպա, չէ, թռնանք, ահա, ոնց որ թե բախտներս բերեց ժողովուրդ։ Так, էսի տրակացնում ենք ուրեմն սիրուն ձևերով։ Փուխ, այս պլատֆորման ուրեմն ընկնող պլատֆորմա է, այնց որ պետքա ահա որ զգուշ խաղանք ստեղ։ Так, օպա։ Ահա բախտներս ոնց որ թե բերեց ժողովուրդ։ Так, հիմա էլի արագի մեջ գնում ենք, օպա, ահա, ու կհասնենք պրինցեսկային, թե չէ, ահա, ոնց որ թե հասանք ժողովուրդ, մնաց ես գլխավոր գոբլինին վարի փորձենք տալ, օպա, ահա, ոնց որ թե հասանք ժողովուրդ, ահա, ես էլ մեր պրինցեսան հասանք ոնց որ թե ու հիմա մենք արդեն ունենանք օգնական ուժ, դզեց, ու ոսկիներ, բան, ման, լավ շուտ ասենք, ժողովուրդ, ճիշտ ասած ես մտածում եմ, որ մի 3 օր պետքա բան անենք, որ կարենանք հասնենք, այն չէ, բանից պարզվում է, որ բավականին շուտ հասանք։ Так, բադիլիցա մեզ պետք չի լինել, եթե դուք գիտեք խաղում եք ես խաղը, կարա կոմենտներում գրեք, թե ուր եք հասել, ձեր ռեկորդը կարա գրեք անպայման, իսկ մենք հիմա եկեք պրինցիպի սկսենք խաղը, հա, չէ, մեզի ասում է գնա մագազին, եսի պետքա վերցնենք, լավ վերցնենք, յո, ես ինչո, 0 դոլար? Տարօրինակ կահավոր, բայց լավ։ Так, հիմա ուր ասում։ Ահա, եսի մեր փաստորեն պեյտերն են, հիմա նայեք։ Թազը ու մարդու պետքա, ու ոչ թե մարդու, այլ պերսոնաժի պետքա ազատենք, այդ ինչ որ թռչուն է։ Դե շատ հետաքրքիր է, որ ասենք երկրորդին ազատենք, ինքն էլ է մեր հետ վազելու, թե խոսքի մենակ մեկն է երկուսից վազելու մեր հետ։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, կարա գրեք, եթե բացել եք նոր պերսոնաժների, ապա իսկ մենք հիմա եկեք փորձենք օրը նոր ռեկորդ խփենք ու այսպես խա։ Նեք օրկերը գժում են մեր վրա, դզեց։ Լավ, գնացինք նորից։ Հələ պարտալ գտնենք, փորձենք մտնել այդ պարտալի մեջ, տեսնանք թե այդ պարտալը ինչ կանի։ Так, նեք մեր պրինցեսկան գնաց խոսքի այն աշխարհ։ Նեք այսպես կանի, ինքը մեզ օգնում է, դզեց։ Հələ պրինցեսկա ջան մի հատ է օգնի։ Ուֆ։ Ահա։ Հələվ չէ, օգնել պետք չի պրինցիպի։ Փոխանակ մենք իրան օգնենք, ինքն է մեզ օգնում, էլի այսպես։ Так, օպա։ Դավայ, ահա, այսեն սիտուացիաներում պրինցեսկան վաբշեր են, որ ահա որ պետքական է, էլի մեզ։ Так, ահա, էլի կայնում ենք, ինքը սա սև գործը անում է, ահա, այսենց, մենք գոլ, օրա չէ, պրինցեսկային խպեցինք, ճոգակ, լավ, գնացինք, նորից, էլի մեր մոտ գիշեր սկսվավ, так, մեծ օրկ, այս մեծ օրկին է պետքա վարի տանք անպայման, հիմա մեզ ահա որ շատ պետքա, որ մենք ռակետներ ունենանք, ահա, ռակետ, ճոգակ, հենց միանգամից ասեցի ու ռակետները մեր մոտ բացվան։ Այս ռակետի լավ այն է, որ խոսքի մեկին կպնում է մի 7 հոգի միանգամից վարի է տալի։ Իդեպ ասեմ, որ գիշերով խաղալը, ահա որ դժվար է, որտեվ շատ ժամանակ չի զգացվում խոսքի դեմդ օրկա, սունդուկա, թե բոմբա, այսինքն դինամիտ էլի, որը որ տրակում է, ահա, так, լի չկպանք, լավ կպանք, ահա, շատ լավ է, так, պրինցեսկա ջան, լավ եք ես տենանք, ահա, այսենց, так, հիմա ես ջրաղացի մոտով է պետք ահա որ զգուշ անցնել, ուր ոչ թե ջրաղացի, այլ ջրաղացների ես կասեի,
Ի դեպ ես խաղը պլանշ հետո առաջի անգամ եմ խաղում iPad-ով։ Սրանից առաջ խաղացել եմ ուրեմն հեռախոսով, հեռախոսով այդքան է հարմար չէր, բայց iPad-ով շատ հարմար է։ Լավ, մտանք ուրեմն թազա ասենց ասած լակացիա, հա, լակացիա, լոկացիա, չգիտեմ ոնց են ճիշտ ասում։ Մի խոսքով էսի ոնց որ ինչ-որ բոնուսնի աշխարհատիպ ինչ-որ բան լինի, որտեղ որ մենք կարանք մեռնենք, այսինքն։ Ոչ չէ, սիմզի այդքան էլ ձեր չտվեց։ Ստեղ ուղղակի օրկես չկան, ուղղակի օրկերի փոխարեն ստեղ լավա կա։ Так. Ահա։ Ուզ լավա ինչ պետքա կպնենք։ Так. Ահա, օրը չէ, փաստորեն կա օրկ։ Փաստորեն օրկ կա։ Так, թրի, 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 ահա։ Ոնց որ թե գնացինք, ստեղով էլ ենք զգուշ անցնում, ահա։ Так, անցանք, անցանք, անցանք։ Բայց հիմա որ վիզ թազա պարտալա պետք, ահա, այսը թազա պարտալը, ահա, всё։ Նու բոնուսը ստեղ հիմնականում կայանում է վերջում, հա, որ մեզի վերջում 400 սունդուկա տալի ու всё։ Так, ուղղակի մնումա հասկանանք հիմա։ Օպա, մենք հասնում ենք այս մեր թազա պերսոնաժին, թե՞ չէ։ Ոնց որ թե հասնում ենք, գիտեք։ Ահա։ Так, զգուշ կամաց վերցին մենք էլի մեր ռակետը, ստեղ ինչ որ թազա սունդուկա։ Ահա, սրանց վրով էլ ենք անցնում, 150 արդեն գնացել ենք, շուտ դա ինձ թվում է բավականին մեծ ռեկորդ է, արա ուր ես թռնում, պրինցեսկա ջան։ Так, սպասում ենք մի քիչ, որ այս դեմի շարիկը բարձանա, ահա։ Դավա, օպա։ Так, բոնուսնի աշխարհ ինձ թվում է չարժի հիմա մտնել։ Ավելի լավ է այսպես սիրուն ձևերով վազենք, որտեվ ոնց հասկացա, կամաց մոտիկանում ենք մենք, ուրեմն մեջ, օպա, կամաց գուշ։ Մեր էս թազա պերսոնաժին։ Ինձ որ զգուշ ենք ամեն ինչ անում, որ հանգարց վարի չեթանք, ու դեպ ստեղ արդեն մեծ օրկեր են հայտնվում, հա, նայեք։ Ու էս օրկերը իմիջայլոց արդեն ոնց հասկացա, կրակում են։ Էդի այդքան էլ լավ չի, որտեվ հենա զենքերով են, պապորներով, բաներով։ Ահա, հասանք ոնց որ։ Աշկես հեսա մի հատ ենք պերսոնաժ ազատելու։ Հոպա։ Ուսով եմ վարի չգնա։ Ի։ Ի։ Խի արա։ Ժոգակ ինչ եղավ, ընկավ մեր վրա։ Ո՞й ես քուիշն եմ ասը։ Հասանք։ Հասանք վերջը ու ընկավ մեր վրա։ Ես։ Ոայ, էսի ահավոր աբիդնի է ժողովուրդ, որ գոնե քեսից բարի եթե ենք, հա, ուրիշ բան, բայց թե հասանք այն ամենավերջը ու վсё։ Լավ, հələ եկեք մի հատ է փորձենք հավալ, տենանք ես ինչ կլինի։ Այս անգամ, դզեց մի անգամից էլի այս ռակետներից ստացանք, էսի շատ լավ է։ Так, ահա։ Իսկ ինչքան շատ սունդուկներ ամես տալի։ Ինձ ամենասկզբից։ Իսկ լավ է։ Բայց մեկա մենք ռակետներն ենք օգտագործում մեր։ Так։ Հելոք, զգուշ կամաց, ահա, սունդուկ։ Так։ Էլի վերցնում ենք մեր ռակետները։ Ռակետից բացի այդ ուրիշ բան անիմաստ է օգտագործել, եթե իհարկե ռակետ ունենք, հա, եթե ռակետ չկա, հա, այն մնացածներն էլ են։ Ոնց յոլա տանում, բայց ռակետը այն որ շատ լավն է։ Так։ Օպա։ Շատ լավ է։ Так, թռանք, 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 այսպես։ Օրոր, չ, առաջ, ահա, լավն է։ Так, սունդուկը բաց թողեցինք, բայց չնայած սունդուկը մեզ այդքան էլ պետք չէր առանձնապես։ Так, էսի գմփում այս է, ահա։ Так, ու գնացինք առաջ։ Կարող է այս անգամ ստացվի մեր մոտ ազատելը։ Так, թռնում են սրանք, օպա, այսպես։ Մեր պրինցեսկան էլի մեզ փրկում է հավեսով։ Ոայ, ես քու ինչն եմ ասը։ Ականք ջրաղացին ու վարի գնացինք։ Իխ, ու անցյալ անգամ մեզ չբերեց իմիջայլոց, որ թագերով վերականգնվենք, չգիտես ինչի։ Սոկոլ նա հաջորդ իմիջայլոց։ Լավ ժողովուրդ ջան, երևի թե այսքանով վերջացնենք մեր այսօրվա վիդեոն, հուսով եմ հավանեցիք այս խաղը, եթե հավանեցիք անպայման լայք ունենք այս վիդեոն ու բաժանորդագրվում ենք ալիքին, մեկ էլ ժողովուրդ ջան հավաքում ենք այս վիդեոյի տակ արագ մեջ 1500 լայք հաջորդ վիդեոյի համար, ինձ թվում է կարակ է տանենք, որովհետև նախորդ վիդեոների տակ շատ-շատ լայքեր են հավաքվել, հենց որ սպասում եմ անհամբեր ձեր լայքերին, մեկ էլ ուզում եմ մի անգամ էլ հիշացնեմ, որ բաժանորդագրվեք իմ iPad-ի խաղերի ալիքին, ցիլկեն կլինի օպիսանյայում ու երևի թե այսքանը, հենց որ այսքանով վերջացնում ենք այս բոլոր վիդեոն։ Շատ շնորհակալ եմ դիտման համար, կհանդիպենք հաջորդ վիդեոներում, հաջողություն։